Հիշում եք, չէ՞, որ կենտրոնական բանկը որոշել է փոխել հայկական թղթադրամների արտաքին ձևավորումը եւ 2018 թվականից մենք ունենալու ենք նոր թղթադրամներ։ Եվ օրինակ 1000 դրամի վրա Եղիշե Չարենցին փոխարինելու է Փարիզ Սևակը։ Ես մտածում եմ բացի նկարներից ուրիշ ինչ-որ բան կարելի է արդյոք գրել թղթադրամների վրա։ Ասենք 1000 դրամի վրա կարելի է գրել Փարիզ Սևակի բանաստեղծության հայտնի տողերը։ Մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա աշխարհն է շալակաստանում։ Սա շատ կարևոր գաղափար է, որովհետև արտահայտում է հայ ժողովրդի ներկայիս սոցիալական վիճակն ու հոգևոր ապրումները։ Նայեք, հայ ժողովուրդը իր շալակին առած տանում է Հայաստանը։ Եվ դրա վրա թարել են կոռումպացված ու պորտաբույս չինովնիկներն ու փողից տրզած օլիգարխները։ Եվ ամեն անգամ 1000 դրամին նայելով հայ ժողովուրդը պիտի հիշի, որ իր ուսերին տանում է դարմայեդների մի ողջ համակեցություն։ 2000 դրամանոցի վրա պատկերված է լինելու հայ մեծ շախմատիստ Տիգրան Պետրոսյանը։ Դրա համար 2000-ի վրա էլ պետք է ինչ-որ թեմատիկ մի բան, կարելի է շախմատի զինվորին պատկերել։ Ինչու՞, որովհետև շախմատի մեջ ամենաշատը ժողովրդին մոտ է զինվորը։ Նայեք, օրինակ, զինվորը ամենաքիչ հնարավորություն ունեցող ֆիգուրն է։ Թագուհին կարող է ուր ասես գնալ, այս ծայրից մյուս ծայրը ցատկել։ Թագավորը կարող է շարժվել առաջ, հետ, կողքեր, ձին կարող է ցատկել սրա, նրա վրա, եւ միայն զինվորն է, որը միշտ պետք է առաջ գնա։ Նա պիտի առաջ գնա, պիտի կռվի, պիտի զոհվի եւ իր թիկունքում պահի թագավորական արքունիքը։ Ժողովուրդն էլ զինվորի նման միշտ պիտի առաջ նայի, միշտ պիտի խելոք աշխատի ու զարտուղի բաների մասին չմտածի, պատերազմի ժամանակ պիտի գնա առաջինից, պիտի զոհվի եւ իր հետևում պիտի պահի թագավորական արքունիքին եւ արտոնիալների դասին, այսինքն ժողովուրդն էլ շախմատի միջի պեշկան է։ 5000 դրամանոցի վրա պատկերված է լինելու Վիլյամ Սարոյանը։ Դրա համար այստեղ պետք է գրել Սարոյանի հայտնի տողերը։ Ինչ որ բան, ինչ որ տեղ սխալ է։ Պատկերացրեք, դուք ստացել եք ձեր աշխատավարձը, փակել եք ձեր ապառիկները, կոմունալները, տվել եք ձեր պարտքերը ու վերջում ձեր ձեռքին մնացել է ընդամենը 6000 դրամ։ Ու դուք տխուր ընկճված նայում եք թշվառ հազարանոցի վրա, որտեղ գրված է «Մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա աշխարհն է շալակաստանում»։ Հետո նայում եք 5000 դրամի վրա, որտեղ գրված է «Ինչ որ տեղ, ինչ որ բան սխալ է»։ Ու քանի որ արդեն պարզեցինք, որ ինչ-որ բան, ինչ-որ տեղ սխալ է, հիմա գալիս ենք բուն սխալին, 10000 դրամին։ Իսկ ինչի խորհրդանիշն է 10000 դրամանոցը։ Ճիշտ եք, ընտրակաշարքի 10000 ընտրակաշարքի չեքն է։ 10000-ի վրա պատկերված է լինելու Կոմիտասը։ Դրա համար այստեղ պետք է գրել Կոմիտասի երկերից ինչ որ մի հատված, ասենք «Հոլ արա Եզո»։ Սա իշխանության գլխավոր պատվիրանն է ժողովրդին։ Իշխանությունը ժողովրդին կաշառելով նաև նրան նախապես տեղեկացնում է, թե ինչպիսին է լինելու նրա կյանքը։ Նա ասում է՝ «Դու աշխատելու ես, տարապելու ես, բայց քո կյանքում ոչինչ չի փոխվելու»։ Իշխանությունը, որը կաշառում է ժողովրդին, սկզբից բարձրանում է նրա շալակը, իսկ հետո ասում է՝ «Հոլ արա Եզո»։ 20000 դրամի վրա պատկերված է լինելու ծովանկարիչ Հովանես Այվազովսկին։ Եվ այստեղ պիտի պատկերել Այվազովսկու ամենահայտնի կտավը, 9-րդ ալիքը, նավաբեկություն, խուճապ, անհույս պայքար եւ այս մռայլ ֆոնի վրա պիտի դնել ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի նկարը աշխարհի առաջնության նախընտրական փուլից հետո։ Պարզապես այսքանը, մնացածը ամեն ինչ կհասկանան։ 50000-ի վրա պատկերված է լինելու Գրիգոր Լուսավորիչը։ Եվ սա շատ ճիշտ է, որովհետեւ 50000-ը մութ տեղում է լույս կտա։ 50000-ին պետք է գրել նոր կտակարանի հայտնի խոսքերը Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Ես այ երկու միտք ունի իր մեջ։ Նախ, քանի որ ժողովրդի մեծ մասը չի ունենալու 50000, սա նշանակում է, որ ժողովուրդ ջան, մի նեղվեք, որ աղքատ եք։ Կարևորը մեռնելուց հետո դուք գնալու եք դրախտ։ Այսինքն ժողովուրդը երջանիկ լինելու համար նախ պետք է մեռնի։ Բայց այնուամենայնիվ, եթե դուք 50000 անոց ունենաք, ուրեմն ձերն է արդեն երկրային արքայությունը։ Այսինքն հարուստներին երկրային արքայությունը, աղքատներին երկնային արքայությունը։ Ու նորից ժողովուրդը մնաց Նիսիա երջանկության հույսին։